Հարգելի գործընկերներ, պատգամավորներ, բուհերի ղեկավարներ, ակադեմիայի ներկայացուցիչներ, ակադեմիայի ղեկավարություն, լրագրողներ, ուսանողներ, բայց ժամանակը կես ժամ են ինձ ասել, պարոն Հայրապետյան, 10 րոպե գնում դրա համար, հա։ Շատ կարևոր քննարկում է և կարծում եմ, որ նախարարությունը խոսեմ, որ բաց է նոր առաջարկներ ընդունելու, թեպետ այս ընթացքում ինչքան առաջարկներ հնչել են, դրանց մեծ մասը քննարկվել է և քննարկվածների մեծ մասը ընդունվել են, եթե դրանք բխել են ընդհանուր օրենքի տրամաբանությունից և ավելի լավացրել են օրենքը։ Բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության և գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին ՀՀ օրենքները վերանայելու և բարձրագույն կրթության և գիտության ոլորտները կարգավորող նոր օրենքներ մշակելու խնդիրն ունի առնվազն 1 տասնամյակի պատմություն։ Գործող օրենքների ընդունման պահից ի վեր բարձրագույն կրթության և գիտության համակարգերում իրականացվել են կառուցվածքային և բովանդակային բարեփոխումներ, որոնցից շատերի իրականացման ամբողջականությունն ու արդյունավետությունը սահմանափակվում էր համապատասխան օրենսդրական կարգավորումների բացակայությամբ և անբավարարությամբ։ 2015 թվականից զուգահեռաբար շրջանառության մեջ էին բարձրագույն կրթության մասին և գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին առանձին օրինագծերը, որոնք սակայն չէին ապահովում միջազգային միտումներին համապատասխան բարձրագույն կրթության և գիտության ոլորտների ինտեգրումը։ Այդ հիմնարար խնդիրները լուծելու համար և բարձրագույն կրթության և գիտության ոլորտի համաչափ զարգացման ուղղված քաղաքականության ձևարման և իրականացման հիմքեր և պայմանները ապահովելու նպատակով նախարարությունը նախաձեռնեց բարձրագույն կրթության և գիտության օրենքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, որն առաջարկում է ոլորտի օրենսդրական միասնական կարգավորումը։ Այսպես նշված օրենքներով սահմանված համապատասխան դրույթները համահունչ չեն բարձրագույն կրթության և գիտության միջազգային արդի չափանիշներին, չեն նպաստում բարձրագույն կրթության և գիտության համակարգի և հաստատությունների մրցունակության բարձրացմանը, չեն ապահովում կամ մասնակեն ապահովում բարձրագույն ուսումնական հաստատությունների և գիտական կազմակերպությունների գործունեության համար միասնական մոտեցումների սկզբունքների կիրառումը։ Դրանց արդյունավետ փոխգործակցությունը բու հետազոտական տնտեսություն բնականոն կապը, ինչպես նաև սահմանադրական պահանջի զբխող բուհերի ինքնակառավարման հետագա զարգացման ապահովման նպատակով նրանց ինքնավարության, ակադեմիական ազատությունների, հաշվետվողականության և ֆինանսավորման անհրաժեշտ լիարժեք մեխանիզմները։ Բարձրագույն կրթության կառավարման մոդելի բարեփոխման մասով օրենսդրության անհրաժեշտ ամրագրման և կարգավորման դրույթներից են մասնավորապես բուհերի կազմակերպա իրավական, կառավարություն, նախարարություն բուհ իրավասությունների սահմանների, կառավարման մարմինի և դրանց գործունեության տարանջատման հստակեցումը։ Գիտության ոլորտում հստակեցման կարիք ունեն նաև կառավարություն, պետական կառավարման լիազոր մարմին, գիտական կազմակերպություններ իրավասության սահմանները, միջազգային չափանիշներին համապատասխան գիտական կադրերի պատրաստման մեխանիզմները, ինչպես նաև գիտության ոլորտում օտարերկրյա ներդրումների հետ կապված հարաբերությունները և կրթություն, գիտություն, տնտեսություն կապի խրախուսման մեխանիզմները։ Օրենսդրական կարգավորումների կարգավորումները էապես սահմանափակում են բարձրագույն կրթության և գիտության համակարգերի հետագա արդիականացման, միջազգայնացման և դրանցից բխող մրցունակության բարձրացման հնարավորությունները, մասնավորապես։ Պահպանվում է բարձրագույն կրթության և գիտության համակարգերի արհեստական բաժանումը, խոչընդոտելով կրթության և գիտահետազոտական գործունեության արդյունավետ համագործակցության մոդելների ձևավորմանը, հետազոտահենք կրթական ծրագրերի իրականացմանը, բուհերում և գիտության ոլորտում երիտասարդ որակյալ ներուժի ներգրավմանը։ Հաջորդը, բացակայում են բարձրագույն կրթության երրորդ մակարդակում միջազգային արդի պահանջներին համապատասխան մասնագետների պատրաստման օրենսդրական հիմքերը, այդ պատճառով
Փաստացիչի գործում բարձրագույն կրթության երաստիճան համակարգ է, պահպանում է գիտական աստիճանաշնորհման ԽՍՀՄ-ի ժառանգված երկաստիճանությունը։ Հաջորդը, օրենսդրական կարգավորման բացակայության պատճառով էապես սահմանափակվում են բարձրագույն կրթության համատեղ կրթական ծրագրերի իրականացման հնարավորությունները, ինչպես նաև ուսանողների, ակադեմիական և գիտահետազոտական կազմի շարժունության մեխանիզմները։ Դ. Բարձրագույն կրթության ծրագրերն իրականացվում են կոշտ սխեմաներով, զուրկ լինելով գիտական առաջընթացից և աշխատաշուկայի պահանջներին համապատասխան ճկուն կերպով փոփոխվելու հնարավորությունից։ Որոշ առարկաների առկայությունը ծրագրում ուղղակիորեն պարտադրվում է օրենսդրորեն, անկախ կրթական ծրագրի նպատակից և վերջնարդյունքից։ Շարունակում է պահպանվել կրթության կազմակերպման ժամանակավորեն բաժանումը առկա և հեռակա ուսուցման համակարգերի և բացակայում է ուսանողների հնարավորությունները մասնակցելու իրենց կրթական ծրագրերի ձևավորմանը, ընտրելու դասընթացները, ուսումնառության ինտենսիվությունը, բեռնվածությունը և տևողությունը ըստ իրենց անհատական ունակությունների, աշխատանքային զբաղվածության և ֆինանսական հնարավորությունների։ Օրենսդրական կարգավորման խնդիրներ ունեն նաև բուհերի կրթական ծրագրերի լիցենզավորման հարցերը։ Ծրագրային հավատարմագրումը պարտադիր բնույթ չի կրում, ինչ էական ազդեցություն ունի կրթության որակի պատշաճապահովման և, այսպես ասած, փոքր բուհերի և անորակ բուհերի առաջացմանը։ Պահպանվում է բուհերի ֆինանսավորման սխեման ըստ ուսանողների թվի, բուհի ենթակառուցվածքների զարգացման և կրթության որակի բարելավման ուղղված ֆինանսավորում չի իրականացվում, գործող օրենսդրությամբ չի պահպանվում բուհերի պատշաճ ֆինանսական ինքնավարությունը։ Բուհերի ընդունելության գործող կարգավորումներով պետական պատվերի տեղերը հատկացվում են բուհերին ըստ հաստատված մասնագիտությունների, իսկ ընդունելությունը բակալավրի կրթական մակարդակում իրականացվում է միասնական մրցույթի միջոցով, սահմանափակելով դիմորդների հնարավորություններն ընտրելու ուսումնական հաստատությունը և հավակնելու ուսման վարձի լրիվ կամ մասնակի փոխհատուցման իրենց ընտրած մասնագիտություններով։ Օրենսդրորեն լիարժեք կարգավորված չեն բուհերի և գիտական կազմակերպությունների ինքնավարության և ակադեմիական ազատությունների իրացման երաշխիքները, հաշվետվողականության և հասարակական պատասխանատվության մեխանիզմները։ Բուհերի և գիտական կազմակերպությունների կառավարման ներքին օղակներում մասնակցային միջավայրի բացակայությունը, մասնագետների ներգրավելու բաց, թափանցիկ և ճկուն մեխանիզմների բացակայությունը, անցկացվող մրցույթների ֆորմալ բնույթը անդրադառնում են երիտասարդ մասնագետների առաջխաղացման վրա։ Գիտությունների ազգային ակադեմիայի կազմում գործող գիտական ինստիտուտները օժտված չեն բավարար ինքնուրույնությամբ և ազատություններով, կայացվող որոշումները ենթակա են վավերացման ակադեմիայի նախագահության համապատասխան բաժանմունքների կողմից։ Շարունակվում է գործել բուհերի կառավարման ներկայիս սխեման, որն իր արտաքուստ հավասարակշռված լինելով հանդերձ կառավարչական լուրջ թերություններ ունի, մասնավորապես նախատեսում է պետական և քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց ներգրավում, գործարար շրջանակներ և հասարակական հատվածի ներկայացումը խիստ պայմանական բնույթ ունի, ուսանողները քվեարկելու իրավունք ունեն կադրային հարցերում։ Ինչ է մեզ անհրաժեշտ հիմա։ Նոր օրենքի անհրաժեշտությունը բխում է բարձրագույն ուսումնական հաստատությունների և գիտական կազմակերպությունների ինքնակառավարման, ինքնավարության և ակադեմիական ազատությունների ընդլայնման, հաշվետվողականության և թափանցիկության հավասարակշռված մեխանիզմների ինստիտուցիոնալ հենք և իրավական հիմքեր ստեղծելու ապահովմանը, բարձրագույն կրթության և գիտության ոլորտների բարեփոխումների իրականացման համար։ Օրենքի նախագիծն արտացոլում է բարձրագույն կրթության և գիտության միջազգայնացման ուղղված ներկամիտումները Եվրոպական բարձրագույն կրթության տարածքում և Եվրոպական հետազոտական տարածքում ինտեգրումը զարգացնելու բարձրագույն կրթության, գիտության և տնտեսության համակարգված փոխկապակցվածության, գիտահետազոտական ու նորարարական գործունեության և կրթական համակարգի արդյունավետ փոխգործակցության, բարձրագույն կրթության և գիտության ֆինանսավորման արդյունավետ և գիտական ոլորտում ներդրումների խրախուսման անհրաժեշտությունը։